նախազգուշացում եք ստացել եւ հերթական փաստորեն նման դեպքն է հերթեք կամ հաստատեք։ Ես կարծում եմ, որ մենք շատ լուրջ խնդիր ունենք այդ առումով, որ հաճախ երևի շտապում են շուտ ինչ-որ իմ հետ կապված հայտարարություն անել և լավ չեն ուսումնասիրում։ Նշված գույքը 2012-15 ամենաշուտ թվականին դա կոմունալ փոճուր բնակարան էր, տատիկիս բնակարանը, եւ վաղուց վաճառվել է, եւ որովից է նշելու բան չի եղել, երբ որ ես պաշտոնյայում եմ եղել, եւ հիմա էլ չկա, եւ ապագայում էլ չի լինելու։ Խորհուրդ եմ տալիս ավելի ուշադիր լինեն նման դեպքերում, խորհուրդ եմ տալիս միշտ տնտղեն, ինչպես անում են, որովհետև վստահ եմ, որևիցե բան, որը որ օրենքի հետ անհամապատասխանություն կունենա, չի կարող լինել, իսկ նշված գույքը երևի 7-8-10 տարի առաջ կարելի ասել, նույնիսկ չեմ հիշում, վաճառ կոմունալ փոճուր բնակարան էր, տատիկիս բնակարան։ Ոչ մի նման բան չկա եւ պաշտոնապես հայտարարում եմ, կարող են նորից ստուգել, ես վստահ եմ, ես արդեն քննարկել եմ մեր փաստաբանների հետ, կդիմեմ դատարան, այսակ ուսումնասիրում են, հերքում կպահանջեմ եւ զրպարտություն կա, այնտեղ ակնհայտ զրպարտություն կա, ինչպես նաեւ կա բանկային, ինձ ասացին, որ կա բանկային գաղտնիքի հետ կապված օրենսդրական նաեւ խնդիր, եւ ես ինչպես իրենք են, այսպես ասած, տնտղում, որը նորմալ է, ես բարձրացիչան պաշտոնյայում եւ դա ընդունելի է, ուղղակի պետք է մի քիչ գրագետ ձևով արվի, էլի, որովհետև տենց ամեն անգամ վերնագիր գրել հետո հերքելով չի ստացվի, կրկնում եմ, դա իմ տատիկի բնակարանն է, տատիկիս նույնիսկ մոր բնակարանն է եղել, կոմունալ բնակարանն է եղել, որը մի 7-8 տարի առաջ